sen kan işini bana kavurmasına yapılsın ki şey yere bir karla gir ki kavmi. Her şey kes bela ne yapar zangi tersi norca nandona gib. Ba di hava kan kando istunu mükeş nasıl ne gibi. Ora se zar çıkarsa diye se şat karo dedim ba. Bari nanda can. Bari bela da çıkı hayli bir çabuk tanı. Çabuk tanı hayli bir ասենք սրանից մի 28 տարի առաջ թողել եմ քեզ, այդ նույն համուհոտը Քութարաքյավայից այսօր առա, հավատա։ Ախպեր ջան, այսօր ինչքան էլ նստենք, ինչքան էլ խոսանք, ինչ է, ասենք մեկական բարի գարուստի կնստանք։ Ապրես, մերսի ջան։ Ռուսագարի ոնց որ ինքնակոշտ համադայն, բայց դեռ դու քեզ էլ լավ համադա ախպեր ես։ Ես ուզում եմ խմել նորից, բարի վերադարձ ամբողջական։ Քո հոգո, քո զգացմունքով ուզում եմ նոր ջան։ Բաժակ բարձրացնենք, եկեք խմենք մեր նոր օրյա, այս նոր սերունդի երաժիշների համար, մեր դուդուկահարների, կատարտիստների, զուռնանվագունների, բակունվագունների, հոյակապ սերունդ ունենք։ Հա, իսկականի։ Բոլորն են շատ լավ նվագում, լավ սերունդ ամենք, արտակարգ նվագում են, թողնենի կոդենտով արպետ, բոլորի կենացը։ Sat sirenos, zek parlera mo.
Thank you.